Varior, Juan Petrosyan, Duc, Lava լսվում։ Լավա լսվում։ Լավա, լավա։ Հա, հա, ես էլ ձեզ եմ լավ լսում։ Մի 10 օր առաջ ձեր աղջիկը ինձ տեղեկացրեց այդ գրքի մասին, որ դուք գրել եք 2007-8 թվերին, ներքի շենի մասին։ Ես ուղարկեցին այդ գիրքը, ես կարդացի, ճիշտ ասած, երեք օրում կարդացել եմ այդ գիրքը, շատ հետաքրքիր գիրք է, շատ փաստեր կա մեջը, որ ես ընդհանրապես Շահումյանին, այդ հյուսային Արցախին վերաբերող բոլոր գրքերը փորձում եմ կարդամ ու հասկանամ ինչ է տեղ ունեցել, ու ձեր մոտ շատ հետաքրքիր փաստեր կա, որ մյուս գրքերում չի կրկնվում, այսինքն այդ փաստերը մենակ ձեր մոտ է վերած։ Ну, եկեք գնանք սկզբից, դուք փաստորեն ներքիշենում եք, չէ՞ ծնվել, պան Հովիտ։ Այո։ Դուք հենց բնիկ ներքիշենացի եք։ Իմ նախնինները, հա, 18-րդ դարի վերջին գնացել են Բոլնիս։ Հա։ 18-րդ դարի սկզբին նորից վերադարձել են։ Հա, այդ Մելիքների հետ ես գիտեմ, մեր նախնիներն էլ են Սարսաշեն Բուզլուխ գյուղից, 1810 թվին Մելիք Բեգլարյաններ իրա բոլոր հպատակները հետ միասին գնացել են Բոլնիսի շրջան, Շուլավեր, ու մնացել են այնտեղ մի 15-20 տարի, հետո հետ են եկել, այսինքն ձեր նախնիներն էլ են գնացել այդ ժամանակ։ Հա, մեր իմ նախնիների սկիզբը գալիս է Տեր Հովանեսից։ Քահանա են եղել իրան։ Քահանա, Տեր Հովանես, մականունով անվանել են Ճաղար Էրեց։ Եկեղեցում ծառայել են ներքիշենում։ Հա, ծառայել է Տեր Հովանեսի հայրը, Տեր Պետրոսը, և Տեր Պետրոսի տղան Տեր Մովսեսը։ Երևանում եք սովորել, հա, մանկավարժական ինստիտուտում։ Հա, այո։ Աշխարհագրության բաժնում, հետո վերադարձել եք ներքիշեն ու աշխատել եք ուսուցիչ, հա, աշխարհագրության։ Այո։ Որ թվից եք աշխատել, մինչև որ թիվ եք աշխատել։ 1968 թվից մինչև 1992 թիվը։ Դուք հայկական դպրոցում էիք դաս տալի, թե ռուսական։ Հայկական։ Ներքիշենում ձեր տունը որ թաղամասում էր գտնվում։ Մեր տունը գտնվում էր գյուղի ներքևի մասում։ Հա։ Կոչվում էր ապրիլի 28-ի անվան փողոց, որովհետև 1923 ապրիլի 28-ին Ադրբեջանը դառել սովետական։ Հա։ Դրա համար այդ փողոցը կոչվում էր ապրիլի 28-ի անվան։ Ներքիշենում դուք նաև եղել եք Երեկոյան դպրոցի տնորեն, հա։ Այո։ Այդ դպրոցում ովքեր էին սովորում, ինչ աշակերտներ էին, ով։ Այդ Երեկոյան դպրոցում սովորել են հիմնականում այն աշակերտները, ովքեր 7-րդ դասարանն ավարտել են, հետո աշխատել են կոլխոզում, տրակտորիստ են եղել, շոֆեր են եղել, բայց սովորել են Երեկոյան դպրոցում։ Իրանք այսինքն գործից հետո եկել են դասի, հա։ Գործից հետո աշխատել են, սովորել են Երեկոյան դպրոցում։ Հա, հա։ Իսկ այդ դուք նաև եղել եք այդ Շահումյանի շրջանի գիտելիք ընկերության նախագահ։ Այդ գիտելիք ընկերությունը ինչով էր զբաղվում, ինչն էր նրա նպատակը։ Հա, գիտելիք ընկերության նպատակը այն էր, որ տարբեր հիմնարկներում աշխատակիցների հետ զրույց ունենալ, պատմել երկրում տիրող դրության մասին։ Ընկեր Հովիկ, ձեզ շրջանում ասում են Ընկեր Հովիկ, թե Վարժապետ Հովիկ։ Ընկեր Հովիկ։ Ընկեր Հովիկ։ Ընկեր Հովիկ, դուք, պաստոր, այս գիրքը, որ գրել եք
410 է, ինքը ահագին մեծ գիրք է, այդտեղ ահագին դուք նշել եք տարբեր անուններ, ազգերի տոհմած առերն եք նշել, նշել եք Ներքիշենում, Շահումյանում ինչ կազմակերպություններ կար, ինչ դպրոցներ կար, ինչ հիվանդանոցներ կար, դրանց տնօրեններին, հաշվապաներին, նշել եք առաջի քարտուղարներին Շահումյանի շրջանի, Գորսկոմի նախագաներին, բոլոր այդ, այսինքն շատ մանրամասն տվյալներ եք տվել, ոնց եք դուք այդ գիրքը մտահղացել, ոնց եք ստեղծել, ոնց եք աշխատել այդ գիրքի վրա, ինչքան ժամանակ եք գրել? Ճիշտ ասած, գիրքը գրել եմ շատ կարճ ժամանակում, ինձ օգնել են շատ ընկերներ, և հետո երկար տարիներ ապրելով Ներքինշենում, ես բոլորի հետ էլ համարյա ծանոթ էի, շատերին ճանաչում էի։ Ինքն իրանք ձեզ օգնել են, այդ տվյալները հավաքագրել են, ձեզ են տվել, հա՞։ Ինձ են տվել, հետո շրջանի անկումից հետո ես նամակագրական կապ եմ ունեցել մի քանի ընկերների հետ, որոնք ապրում էին Կալինինգրադի մարզում, Ղազախստանի Պետրոպավլովսկ քաղաքում, հետո ասեմ Մոսկվայում, նրանք օգնել են։ Ես ինչ եմ հարցում, ովքեր իմ պապիկն էլ է գիրք գրել, ինքը էլի նույն ձևի բոլոր թորները, բոլոր ծանոթ բարեկամները, բոլորը օգնում են այդ գիրքը, որ ստեղծի։ Մենք օրինակ այդ շրջկենտրոնին ասում ենք Շահումյան կամ Ներքիշեն ենք ասում, իսկ իր անունն նաև եղել է Շահումյանովսկ, չէ՞։ Շահումյանովսկ դա էլ է 1953 թվականից հետո, երբ ձերբակալվեցին ժողովրդի թշնամի Բերիան, Ադրբեջանի կոմկուսը այն ժամանակվա քարտուղար Բագիրովը, Միրջափար Բագիրովը, նրանից հետո մեր շրջանի անունը մեզտեղյակ էլ չեն պահել, ուղղակի Բաքվի իշխանությունները անունը փոխել են դրել Շահումյանովսկ, բայց հայտնի է, որ Շահումյանը ծնվել է 1878 թվականի Թիֆլիսում և զոհվել է որպես 26 կոմիսարների նախագահ Շահումյան անունով, նա երբեք ով վերջավորություն չի ունեցել ազգանունի։ Դուք գրքում գրել եք, որ օրինակ ես չգիտեի, դուք գրել եք գրքում, որ Ներքիշենում կար մշակույթի տուն, սպորտ դպրոց, պրոֆտեխ ուսումնարան, հյուրանոց, գրադարան, ավտոսպասարկման կենտրոն, կինոթատրոն, մանկական հիվանդանոց, երաժշտական դպրոց, պիոներ տուն, ինքը ստեղծվել են սովետական միության ժամանակ, մինչև 92 թիվ դրանք բոլորը գործում էին, հա՞։ Այո, շրջանը Շահումյան է կոչվել 1929-30 թվականներին, մի խումբ հին կոմունիստների կողմից։ Իսկ մինչև այդ ո՞նց էր կոչվում շրջանը։ Մինչև այդ շրջան չի եղել, ուղղակի եղել է Գյուլիստանի Մելիքության մի մասը։ Ընկեր Հովիկ, իսկ այդ թուրքական գյուղերը, որ Շահումյանի շրջանին կպցրեցին, այդ Շեֆեկը, Զեյվան, Թոդանը, Գյուրզալանը, դրանք հին գյուղեր են։ Իհարկե, դրանք էլ են հին գյուղեր, բոլորն էլ եղել են ռուսական կայսրության տերիտորիան, մեր գյուղերն էլ հետը։ Իսկ շրջանում թերթեր լույս էր տեսնում, նոր ուղի թերթը կար, չէ։ Այո։ Իսկ դուք գրել եք գրքում, որ այդ թերթը սկզբից 35 թվին լույս է տեսել որպես բոլշևիկ թերթ, հետո անվանակոչվել է Ստալինյան ուղի, հետո կոլտնտեսական, հետո վերջում նոր ուղի։ Այո։ Դրա խմբագրությունը որտեղ է, Ներքիշենում։ Խմբագրությունը եղել է Ներքիշենում, շրջկենտրոնում։ Իսկ այդ թերթը ինքը աշխատողներ գյուղերում ուներ, թե բոլոր աշխատողները Ներքիշենում էին։ Այդ թերթ
Թերթի հիմնական աշխատողները խմբագրությունում ապրում էին, բնակվում էին ներքին շենում, բայց բոլոր գյուղերում էլ ունեին թղթակիցներ. Իսկ որ թվից ներքին շենը գյուղից դարավ քաղաքատիպ ավան, 61 թվին ինքը պաստորեն դարավ քաղաքատիպ ավան, հա? Այո. Դուք գրել եք նաև ոնց են փողոցներին անուն դրել, որ սկզբից ադրբեջանցները ուզում էին դնեին ադրբեջանական անուններ փողոցներին, բայց ոնց դուք արեցիք, որ դրեցին հայկական անուններ։ Որովհետև Քոշչոմի Աղաչիկ հարտուղարը այն ժամանակվա Հարություն Պետրոսյանը, որը Շամխոնի շրջանից էր, Չարդախլու գյուղից, չէ՞ ոնց որ։ Հա, չէ, Չարդախլուի մոտ է գյուղ կա այնտեղից, և Հարություն Պետրոսյանը, Շրջկոսկոմի նախագահը, բոլորն էլ մեզ օգնել են, որպեսզի շրջանի շրջկենտրոնի փողոցների անունը դնենք հայկական, բայց կա նաև մի երկու ադրբեջանական փողոցներ, Ազիզբեկովի փողոցը, հետո մի մեծ փողոցը կոչվում էր Ջաֆարիձեի անունով, որը վրացի էր, բայց Բաքվի 26 կոմիսարներից։ Իսկ այդ Հարություն Պետրոսյանը, որ ասում եք, երկար տարիները, հա, ինքը առաջիկ հարտուղար եղել, 16 առաջիկ հարտուղար։ Այո, երկար տարիներ աշխատել։ Բայց փաստորեն, իհարկե, ուղարկել են Բաքվից աշխատանքի։ Բայց դուք գրքում նշում եք, որ իր օրոք ահագին շրջանը զարգացել է, հա, 16 տարիների ընթացքում։ Այո, նա շատ բան է արել շրջանի զարգացման համար։ Դուք նշում էիք, որ իր օրոք ահագին խմբեր էին գալի Հայաստանից անգամ, երգիչներ, դերասաններ, գիտնականներ, գրողներ, հա։ Այո, եղել են, բոլորն էլ եղել են, իմ գրքում նշված է նրանց մասին, համարյա բոլորից վերջում եկել էր Սերո Խանզադյանը, նույնիսկ մի անգամ Շահումյանի տղան Լևոն Շահումյանը, որը եկել էր Բաքու Ղարաբաղ, կարդ ժամանակում եկել էր մեր շրջանը։ Ստեփան Շահումյանի տղան, հա։ Հա, Լևոն Շահումյանը։ Հա, ինքը եկել էր մեր շրջան, իսկ ինքը որտեղ էր, Բաքվում էր ապրում։ Չէ, ինքը ապրում էր Ռուսաստանում։ Հա, հետաքրքիր է, դուք նշել եք, որ գալիս էին Հայաստան այդ Լուսիկ Քոշյանը երգիչ, Սերո Խանզադյանը, Գուսան Աշոտը, Ղարաբաղից էլ են երգիչներ գալի, Նայրուի, Ալավերդյանը։ Այո։ Նշել եք նաև, որ մեր շրջանը, քանի որ գյուղատնտեսական ոնց որ հողերը քիչ ուներ, ճիշտեր էին իրանք փոխանակել ադրբեջանցների հետ Գյորամբոյի շրջանում, հա, Կասիմովի շրջանում, իրանք մեզ տվել էին հողամասեր, իսկ Շահումյանի շրջանի այդ արոտավայրերից փոխանակել էին այդ դաշտերի հետ, հա։ Այո, այդպես է եղել։ Այսինքն մեր գյուղի բնակիչները գնում էին այնտեղ, աշխատում էին, հետ էին գալի։ Ձմնան ժամանակ, քանի որ տապաստանայի զոնայի այնքան շատ ծուվ չէր լինում, անասունները, հատկապես ոչխարները, կովերը տանում էին այնտեղ, պահում էին ձմնան ամիսներին, կարունը որը սկսվում էր, վերադառնում էին շրջան։ Բայց հետո դուք ասում եք, իրանք փոխել են, ոնց որ այդ դաշտեր իրանք վերցրել են, արոտավայրերը թողել են որպես օգտագործում, հա, մեր շրջանը տեղ տուժել է։ Հա, մեր շրջանը տուժել է, արոտավայրերը մնացել է իրանց ձեռքին, և նույնիսկ մի անգամ մեր շրջանը այցելել են Ադրբեջանի կոնկուրսի քարտուղար նշանակված
Վալի Ախունդովը, եկել են մեր շրջան, բայց այդպես էլ ճիշտ է, բնակչությունը բողոքել էր, բայց ոչինչ չստացվեց. Արտավայրերը համարյա մնացին նրանց տրամադրության տակ. Իսկ այդ արտավայրերը ո՞ր գյուղերում էին գտնվում։ Գտնվում էին Վերինշեն, Բուզլուխ, Բանաշիտ և Գյուրստան գյուղերի մոտ տարածքում։ Ես հիշում եմ, որ մենք գալիս էինք ամառները Շահումյանի շրջան, տարեց տարի ոնց որ ջահելությունը պակասում էր վերջի տարիներին։ Դուք դրա մասին ձեր գրքում էլ եք գրել, ոնց որ այնքան էին բամբորական ուժը պակասել, որ ուսանողներին, դպրոցականներին տանում էին դաշտերում աշխատացնում էին։ Գրում եք, որ 5-րդ դասանի աշակերտները գնում դաշտում աշխատում էին, ուսանողները գնում էին աշխատում էին, այս այդ բնակցությունը պակասում էր, գնում էր քաղաքներ, հա, Հայաստան էր գնում, գնում էր Բաքու, հա։ Երբ Հայաստանում սկսվեցին կառուցվել նոր քաղաքներ, Չարենցավանը, Ազնին, Հրազդանը, շատերը, ովքեր կրթություն էին ստացել Երևանում, մնացել այնտեղ աշխատելու և իրենց հարազատներին էլ, համագյուղացիներին էլ օգնեցին, որպես այնտեղ աշխատեն։ Եվ դրա համար էլ շատերը տեղափոխվեցին քաղաքները և բնակչությունը դրա համար սկսեց պակասել։ Ընկեր Հովիկ, այդ գիպսի հանքը որ կար օրինակ Վերիշենում։ Այո։ Այդ գիպսը ինչի շրջանում չէին վերամշակում, աշխատատեղ ստեղծվեր։ Այդ բոլորը կախված էր Ադրբեջանի իշխանություններից, կար հատուկ բեռնատար մեքենաների ջոկատ, որոնք գիպսը տեղափոխում էին Գյուրան կայարանը, այնտեղից էլ տանում էին Բաքվի մոտ գտնվող Լոգբատան ավանում, այնտեղ գործարան կար, վերամշակում էին։ Գիպսի հանքավայրը եղել է ոչ միայն Սովետական Միության և այն նաև աշխարհի ամենից խոշոր հանքավայրերից մեկը։ Դուք գրել եք, որ Կոնստանտին Համբարձումյանը Մութալիբովի դասը ուսանողական ընկերը էր այդ հարցը լուծել Վերիշենում, Շահումյանում, բայց Մութալիբովը չէր օգնել։ Իհարկե, Մութալիբովը շատ հարցերի դեմ է եղել և իրականում թեկուզ չեն գրել, բայց սովետական տարիներին մինչև 1936 թիվը Ադրբեջանը եղել է հանրապետություն, բայց 36 թվին երբ ընդունել է սահմանադրություն, Ադրբեջանում ապրող շատ ազգերի, ասենք լեզգիններ, ավաղներ, քրդեր, Տալիշներ, ուդիններ, Լեռնային հրեաներ, բոլորի փաստաթղթերով գրել են ադրբեջանցիներ։ Մինչև այդ իրանք իրանց ազգությամբ էին գրվում, հա՞։ Դե, մինչև այդ գրվում փաստաթղթերով իհարկե իրանց ազգությամբ են գրվել, եղել է ռուսական կայսրության տերիտորիան, օրինակ հիմա գրում են, հայտնի են, որ Մուսլիմ Ագամայևը, Ադրբեջանի ժողովրդական արտիստը, բայց փաստորեն նա Բելոկանի շրջանից է, ազգությամբ ավար է։ Ով ավար? Մուսլիմ Ագամայևը։ Հա, ինքը ադրբեջանցի չի փաստորեն։ Չէ, ավար է։ Նույնն էլ կարելի ասել Զեյնաբի մասին, Զեյնաբ Խանլարովան, նույնպես համարյա կարելի ասել Լեռնային հրեա, Գորսկի եվրեի են անվանել,
նրանց իսկ մեծամասնությունը հիմա էլ կան, ապրում են Ադրբեջանի Խաչմազի, Ղուբայի շրջաններում և հատկապես Դերբենդում։ Ընկեր Հովիկ, սովետական շրջանը մի քիչ խոսացինք Շահումյանի, հիմա հլա անցնենք այդ 88 թվից, որ այդ Ղարաբաղ Արցախյան շարժումը սկսվեց, այդ ժամանակ առաջի քարտուղարը Միրզոևն էր, չէ, Շահումյանը։ Դուք Միրզոևին ասում եք, որ ինքը Շահումյանի Գևորգովն էր, տենց եք իրան ասում։ Այդ ինչ պատճառով եք տենց իրան նշում։ Այն պատճառով եմ գրել, որ Գևորգովը եղել է Բաքվի Կիրովի շրջանի կուրս կազմակերպության առաջի քարտուղարը։ Նրան այդտեղից են ուղարկել աշխատելու Ղարաբաղում։ Եվ հասկանալ է, որ այդտեղից են ուղարկել պիտի կատարել նրանց ասածը։ Նույն էլ Միրզոևին են Բաքվից ուղարկել մեզ մոտ աշխատանքի։ Ինքը հայերեն չգիտեր, հա Միրզոևը։ Գիտեր, շատ քիչ, բայց գիտեր։ Ինքը շրջանում ժողովրդի հետ ինչ լեզվով էր խոսում։ Ինքը հիմնականում խոսում է ռուսերեն։ Իսկ բարբարով էլ չէր կարող խոսար Շահումյանին։ Չէ, դե բարբարով ասենք կարող է մի քանի բան սովորած լիներ, բայց իհարկե հայերեն գրական լեզվով շատ թե քիչ արդեն սովորած էր։ Ընկեր Հովիկ, բանը, ես ինչքան գիտեմ, Ադրբեջանի պատմություն մեր դպրոցներում Շահումյանում չէին անցնում, չէ՞, մինչև իրան, մինչև Միրզոևը։ Հա, մի ժամանակ անցել են, հետո հանել էին և նորից մտցրին։ Իրավորոք այդ առարկան մտցվեց հայկական դպրոցներ, հա։ Այո, հետո Ադրբեջանի մասին մի գիրքը գրել ցարական բանակի հայտնի գեներալ Դենիկինը, որը լույս է տեսել Փարիզում 1923 թվականին։ Եվ Դենիկինը իրեն գրքում գրում է, որ ադրբեջանական ազգ այդպես չի եղել, Ադրբեջանը եղել է խառնաշփոթ տերիտորիա։ Իսկ այդ ադրբեջանցին ես գիտեմ, որ ցարի ժամանակ բանակ էլ չէին տանում, չէ՞, թուրքերին։ Տարել են շատ քիչ, սովետական շրջանում հայտնի էր գեներալ Հազի Ասլանովը, որը ազգության Թալիշ է։ Այդ գեներալն էլ պաստորեն Թալիշը։ Հազի Ասլանովը Թալիշը։ Ադրբեջանցիները տվել են համարյա 51 սովետական միության հերոս, որոնցից մի քանիսը ծնվել են Հայաստանում, Կիրովականի շրջանում, հետո Զանգեզուրում։ Այդ երկրորդ համաշխարհային պատերազմի հերոսները, այսինքն Հայաստանից էին դրանք։ Հայաստանից էլ են եղել մի քանի հոգի, ադրբեջանցիներ։ Ես հիշում եմ 89 թվին, ես երբ որ Շահումյանում էի, հուլիս ամսին, Շահումյանի գործկոմը շրջանային խորհուրդը ընդունեց որոշում, որ Շահումյանի շրջանը միանա Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզին, ու այդ ժամանակ ներքշենում միտինգներ էր։ Այդ միտինգներից առաջ դուք ասում եք, որ Միրզոևը եկել է ու առաջարկել է Շահումյանի շրջանին, որ փոխանակում անեն, հա, Ազիզբեկովի շրջանի հետ, ամբողջ Շահումյանի շրջանը դուրս գա իր բնակությունով, տեղափոխվի Հայաստանի Ազիզբեկովի այսօրվա Վայքի շրջան,
բայց Շահումյանցները չեն համաձայնվել դրան, հա Միրզոևին մերժել է։ Միրզոևին Բաքվից են թելադրել, որ այդպես վարվի։ Նրա համար մեկ էր Շահումյանի շրջանը Ադրբեջանի ենթարկվի, թե Ղարաբաղին, բայց հիմնականում այդպես էին նրան թելադրել։ Իսկ Ադրբեջանը այդ որոշմանը խոչընդոտել է, չէ՞, Բաքվից իրանց երկրորդ քարտուղարներն էին եկել ստեղ, Շահումյան, խանգարում էին, չէին թողում, որ այդ սեսիան լիներ։ Հիմնականում եկել էր Ադրբեջանի կոնկուրսի երկրորդ քարտուղար Պալյանիչկոն գեներալ, որը կնվել էր Աֆղանստանում, և այն Աֆղանստանից եւ մեր զորքերը դուրս են եկել, նա մնացել է Ադրբեջանում և սովետական ղեկավարների ցուցումով նրան էլ նշանակել են երկրորդ քարտուղար։ Էդ ինքն էր ասել, չէ՞, խելոք մնացեք Շահումյանցներին, խելոք մնացեք, թե չէ… Այո… Շատ վատ կվերջանա այս ամենը։ Այո… Երբ ինքը ասել է, այդ ժամանակ ժողովի ներկա մեր տղաներից մեկը, զոհոտեխնիկ Էդիկ Խիդիրյանը, ասաց, որ Վիկտոր Սերգեևիչ, թե Նիկոլայևիչ, ինչ որտեղ ձեզ համար էլ վատ կվերջանա։ Եվ այդպես էլ եղել է, երբ Խորհրդային Միությունը քայքայվեց, նրան ուղարկեցին Ռուսաստան, Պոլանիչկոյին, այո, այնտեղ էլ ուղարկեցին Ինգուշետիա, այնտեղ էլ նա սպանվել է, մինչև որս էլ չբացահայտված հանգամանքներում։ Նա… Ընկեր Հովեկ, իսկ Շահումյանից այդ ժամանակ շատ պատվիրակություններ էին գնում Մոսկվա, Հայաստան, Ղարաբաղ, որպես թե Շահումյանի հարցը ինչ որ ձևով պահպանեն։ Այդ ժամանակ Մոսկվայում այդ Լուկյանովը, Նիշանովը ասել են, որ առաջարկել են Շահումյանը փոխանակեն Շուշիի հետ, հա՞։ Առաջարկություններ շատ են եղել, բայց Շահումյանցիները հիմնականում մնացել են իրենց կարծիքին, որ շրջանը այդպես էլ մնա։ Իսկ մի հատ բան հարցնեմ, էլի, օրինակ տեսեք, մյուս շրջանները, որ նայում ենք, օրինակ Շամխորի շրջանը, Դաշկեստանը, Խանլարը, Բանլարը, իրանք ոնց որ բացի Գետաշենի ենթաշրջանից մնացածը ոնց որ սաղ, կամավոր, դուրս են եկել, իրանց գյուղապետերի գլխավորությամբ կազմակերպված, իրանց գույքով, բանով դուրս են եկել, տեղափոխվել են Հայաստան։ Գետաշենը, Շահումյանը մինչև վերջ մնաց պայքարեց, 3 տարի փաստորեն պատերազմի մեջ ա եղել մեր ժողովուրդը Շահումյանին, դրա մասին շատ քիչ ա ասում։ Օրինակ, ինչի Շահումյանցները, Գետաշենցները մնացին ու մինչև վերջ պայքարեցին, իսկ այն մյուս շրջանները տենց հեշտ հանձնվեցին, պատճառը ինչն է։ Պատճառը ասեմ հետևյալը, որ այդ գյուղերի բնակիչները, նրանք ոչ թե իրենց կամքով գյուղապետների հետ տեղափոխվել են Հայաստան, այլ նրանց ստիպել են, շատ են նեղացել, դրա համար նրանք ստիպված են եղել հեռանալ։ Բայց իրանք ինչի մերոնք պայքարեցին, այն մյուսները չպայքարեցին, հետ եմ ուզում հասկանալ։ Որովհետև Ադրբեջանի իշխանությունները կարողացան լեզու գտնել մի քանի ղեկավարների հետ, հիմնական պատճառը այդ է եղել։ Հա, պաստորեն, այդ որ առաջարկում են Շահումյանը փոխանակեն
Ազիզ Բեկովի հետ, Շահումյանը փոխանակեն Շուշի հետ, մենք համաձայնվում ու զենքը վերցրած պայքարեցին, մինչև վերջ։ Դուք մեր շրջանում 88 թվից պաստորեն լույս չի եղել, չէ՞ Շահումյանի շրջանում, լույսը կտրած։ Հա, լույսը կպրել էին Մինգաչավուրից, հիդրոկայանից։ Հա։ Հիմա շատ ժամանակ, երբ ադրբեջանցիները գլուխ են գովում կամ ինչ-որ բան են ասում, և Մինգաչավուրը մինչև հիմա էլ վտանգի տակ է, որովհետև Աղդամի շրջանից 42 կիլոմետր հեռու գտնվում է երկաթուղային, ավտոմոբիլային տրանսպորտ ունեցող Եվլախը։ Հա։ Եվ Մինգաչավուրն է Եվլախի շատ հեռու չի։ Իմ հորեղ պայրը երկաթուղային եղել է Մինգաչավուրի առաջի քարտուղարը։ Նա նույնիսկ… Շրջանի, հա՞, շրջանի քարտուղարը։ Մինգաչավուր քաղաքի քաղաքի առաջի քարտուղարը։ Նա իմ հորեղ պայրը 1933-35 թվականներին եղել է Բուզլուխի կոլխոզի նախակար։ Այնտեղից էլ նրան կանչել են զինվորական ծառայության։ Դու գրքում շատ մանրամասն գրել եք, որ Շահումյանի ղեկավարներին պատանդ էին վերցրել։ Այո։ Այդ մասը մի հատ կպատմեք, ոնց իրանք պատանդ ընկան ու ոնց ազատվեցին։ Դա 90 թվի հունվարն էր, չէ՞։ Հա, Մարտունաշեն գյուղում սպանվել էին անասնապահական ֆերմայի հովիվները։ Մեր պատվիրակությունը գնում էր, որպեսզի հողարկավորությանը ներկա լինի։ Եվ այդտեղ էլ ճանապարհին նրանց ադրբեջանական հատուկ ջոկատը, որ սպեցնազ, ՕՄՕՆ-ը, հա, նրանց շրջապատել են և գերի են վերցրել, բայց նրանց մի մասը գտնվում էր Կիրովաբադ քաղաքում, իսկ մի քանիսը Շուշկոմի քարտուղարի հետ գտնվում էին Բաքվի մոտ։ Եվ շատ բողոքներ են եղել, պահանջներ են եղել, և ստիպված են եղել բոլորին էլ բաց թողնել։ Այդ ամբողջ Շահումյանի շրջանի ղեկավարներն էին, հա, առաջի քարտուղարը, Գործկոմի նախագահը։ Հա, Գործկոմի նախագահը, կոլխոզի նախագահներ, կուրսկազմակերպության քարտուղարներ։ Սովետական բանակը Շահումյան երբ եկավ, երբ դուրս եկավ։ Սովետական բանակը հիմնականում մեզ մոտ նրանք չեն եղել, զորամասերը գտնվել են Կիրովաբադ քաղաքում։ Հա, մեկ-մեկ գալիս էին, գնում էին, բայց վերջնական Կիրովաբադի 4 բանակի զորամասերից մեկը նրանց միջոցով են մեր շրջանը դատարկվել։ Սովետական բանակը մինչև Շահումյանի դատարկվելը որտեղ էր տեղակայված, հայկական դպրոցն էին, չէ՞ իրանք եկել մտել։ Հա, եկել էին, տեղավորված էին հայկական դպրոցում, նրանց զինվորների, սպաների մի մասը Ղազախստանից էին եկել, ազգությամբ ույգուրներ էին։ Շահումյանի շրջանի վրա գրադ կիրառել են, չէ՞, դրան, գրադը խփել է մեր շրջանին, հունվարին 90-ին։ Հա, գրադը գրակում էին ներքևից Զեյվա գյուղի մոտ գտնվող բարձունքների վրայից, գրակում էին հատկապես Ղարաչինար շրջկենտրոնի ներքշենի վրա։ Մենք հայկական կողմը մենք գրադ չունեինք այդ ժամանակ։ Դե հայկական ուղղակի ջոկատներ կային, ֆիդայիններ, որ գալիս էին, օգնում էին, բայց մենք գրադ եթե ունեցել ենք նույնիսկ, ուրեմն գրավել ենք նրանցից,
Կրվի ժամանակ իրանցից վերցրել են։ Հա, բայց մեծ քանակությամբ մենք գլատ չենք ունեցել։ Բայց մենք արծիլերիա ունեին, չէ՞, Դեպրիկ Բաղդասարյանը եկել էր Շահումյան, չէ՞ ինքը։ Հա, եկել էր Դեպրիկ Բաղդասարյանը, շատ հիանալի ազնավորություն էր և լավ մասնագետ, նա էր ղեկավարում հրետանու գործը։ Հա, ինքը հետ Կարաչինարում, Ներքիշենում, ուստանովկեք էին, չէ՞ դրել իրանք արծիլեր բանի, հրետանում։ Հա։ Ինքը Դեպրիկ Բաղդասարյանը գիրք ա գրել։ Կարդացել եք այդ գիրքը, Դեպրիկ Բաղդասարյանը։ Չէ, չէ, լսել եմ։ Հա։ Եվ խնդրել եմ, որ մեկը ինձ համար ուղարկեն։ Հա։ Բայց ասել եմ, որ տպականակը այնքան քիչ ա եղել, որ հնարավոր չի եղել գիրքի չճարը։ Հա, իր գիրքը ուրեմն ռուսերեն ա ինքը գրել, կոչվում ա Պրատիվաստայանիե։ Հա։ Հայերեն դիմադրություն։ Այո։ Հա, Դեպրիկ Բաղդասարյանը այդ գրքում նշել ա, որ երբ որ ինքը Շահումյանի մեր զորքերի գտնվող Գրադ կայանից որոշել էին, որ պիտի Նավթալան քաղաքի վրա խփեն, գիշերը ժամը 12-ին պետքա Շահումյանից խփեին Նավթալան քաղաքի վրա Գրադով հայերը, ասում ա, բայց ինֆորմացիայի բան ա եղել, արտահոսք, ու Նավթալանի հետ և Լախեց ամբողջ այդ շրջանը, ասում ուսերը անջատվել է։ Այդ ժամը 12-ին, երբ որ հայերը պետք ա կրակեին Նավթալան քաղաքի վրա, այդ Նավթալան քաղաքի լույսերը անջատվում ա, որ մեր արծիլերիստները արդեն չեն կարող կողմնորոշվել։ Դա Դեպրիկ Բաղդասարյանը ասում ա, որ դա եղել ա ոնց որ դավաճանության նման մի բան։ Այո, այդպես է։ Հասկանալի է, որ հայերի մեջ, ասենք, ոչ թե ըստ երևույթին, այլ եղել են մարդիկ, որոնք կապ են պահպանել ճշնամու հետ։ Հա, Աշոտ Խաչատրյանը այդ Կարաչինարի ինքը ոնց որ ջոկատների համակարգողն ա եղել, մեկ էլ ամբողջ շրջանի այդ համակարգողներից մեկն ա եղել, Կարաչինարցի Աշոտ Խաչատրյանը, ինքը նշում էր, որ Մինաների դաշտերի քարտեզներն են իրանք ունեցել, այսինքն այդ իրանք կարողացել են այդ ճանապարհները մաքրել մինչև հարձակումը Շահումյանի վրա։ Ասում են, քարտեզները մենակ 1-2 հոգու մոտ ա եղել Շահումյանում, բայց թուրքերը իմացել են, այդ ճանապարհները իրանք այդ մինաները հանել են հարձակվելուց առաջ։ Ընկեր Հովիկ, իսկ 92 թվին դուք գրել եք, որ հարձակումը եղել ա հունիսի 12-ին։ Բայց բոլորը նշում են, որ դա հունիսի 13-ին են հարձակվել։ Հիմնականում 12-ին, 13-ին արդեն բնակչությանը հայտնեցին շրջկենտրոնի և վերիշեն Գյուրստան գյուղերի բնակիչներին հայտնեցին, որ մի քանի ժամով հեռանալ դեպի անտառները։ Դուք հավատում եք, որ Շահումյանի շրջանը այդ վաղ հանձնվում ա։ Մենք չէինք հավատում, բայց կասկածում էինք, որ ինչ որ ուրիշ բան է պատահելու։ Դուք գրել եք գրքում, որ չէիք հավատում, որ կորցնում ենք հայրենիքը, հետո դուք նշում եք, որ երբ որ գնում եք ճանապարհին, տենում եք Արամայի Սամիրյանին, ով մեջը ավանային խորհրդի շենքին դեմ տված, կանգնած հարցնում էր, տղերք ինչ է պատահել, ինչ եք բոլորը թեռանում գյուղից, ու դուք գրում եք, որ Մայիս քեռին մնաց գյուղում ու նրա ճակատագիրը անհայտ է։ Այո, այդպես է, շատ են մնացել, որոնց ճակատագիրը այդպես էլ չկարողաց ենք պարզել։ Դուք ձեր գրքում բայց նշել եք, որ մոտ 92 մահացած ու անհայտ կորած ցուցակ եք կազմել։ Այո։ Մենակ Ներքիշենի բնակիչներից, բայց այդ ցուցակում նշել եք նաև փախստականներ են եղել Մինգեչաուրից, Կիրովաբադից, Խանլարից, որ մնացել են Ներքիշենում
չեն կարողացել դուրս գան այդ փախստականները։ Հա, այդպես է։ Հետո դուք այդ ձեր մոտ գրքում ես առաջի անգամ հանդիպեցի, որ դուք նշում եք քիմիական ռումբերի մասին, ասում եք, երբ որ կրակում են այդ ռումբերը, ինչու հոտ է գալի ու ձեր բոլորի գլուխը ցավում է, այդ մասը մի քիչ կպատմեք։ Քիմիական ռումբերը հիմնականում կրակում էին շրջանի շոշկենտրոնի ձևում գտնվող Զեյվա գյուղի մոտ գտնվող բարձունքների վրայից։ Իսկ մարդիկ եղել են, որ ասենք թունավորվել են դրանից կամ ինչ-որ մի բան։ Չէ, թունավորվողներ չեն եղել, բայց շատերը իրենց վատ են զգացել, եղել են այդպիսի դեպքեր։ Իսկ այդ շահմյանցները, որ գնացին Ղարաբաղում, ինչի չմնացին։ Ղարաբաղում էլ պատերազմ էր, ադրբեջանցիները չէին հանդատվում, որ կորցնում են այդ տերիտորիան, և Ղարաբաղում ճիշտ ասած այդպիսի ազատ տեղեր չկար, դեռ բնակչություններ չէր հավատում Ղարաբաղին, շատ գյուղը դեռ բնակչությունով մնում էին, և որտեղ պետք է մնային, դրա համար ստիպված էին Լաչինի միջանցքով տեղափոխվել Հայաստան։ Բայց կարծեմ Լաչինի միջանցքը փակ էր, չէ՞, չէին թողում, որ փախստականները գային Հայաստան։ Լաչինի միջանցքը մերոնք Շուշիից հետո ազատագրել էին, և գտնվում էր մեր ձեռքին, բայց մերոնք էլ այդ բնակչության հոսքը չէին կարող կանգնեցնել, և քանի որ միջանցքը մեր զորքերն էին հսկում, ճիշտ է, բայց հնարավոր չէ նրանց զսպել և հետ պահել Ղարաբաղում։ Դուք որ դպրոցում եք աշխատել, այդ պահտ, որ Շահումյանը բռնագաղթել է, այդ հունիսի հաստորեն 13-14-ին սկսվել է բռնագաղթը, մոտ 3-4-5 օր մարդիկ հասել են ոտով Ստեփանակերտ, ու դուք գրքում նկարագրում եք, ոնց եք ացիստատներ բաժանել դպրոցականներին, ավարտական։ Դեր սովետական տարիներին ոչ թե ես, այլ մի քանի հոգու շրջանի ծուղարկել էին վերապատրաստման Ստեփանակերտ քաղաքում, և այնտեղ ինձ ունեի մի ծանոթ, մի մարդ, որ ճանաչում էի, շրջանի բնակչությունը և դուրս էր եկել, այդ մարդը Բահատուր Դավթյանը աշխատում էր արդեն քաղկոմում, ավելի շուտ լուսավորության նախարարությունում, ես եղել եմ նրա մոտ, նա է օգնել, որպեսզի ատեստատները ստանանք, և երկու հոգու էլ խնդրել ենք, ձևը ցույց ենք տվել, ինչպես լրացնել, հայերեն և ռուսերեն։ Ոտով եք մարդիկ եկել հասել են Հայաստան, միջև Գորիս, հետո եկել Երևանում էին, չէ, իրանք առանց տուն, առանց տեղ հրապարակումները։ Հա, ճիշտ է, այդպես է եղել։ Առանց հաց, առանց ջուր, փողոցում մարդիկ տեղավորվել էին, ով բարեկամ ուներ, բարեկամի տներում էին տեղավորվել, օրինակ մեր տանը մոտ մի 20-30 հոգի եկել էին, միջև իրանք հետո բոլորը տեղափոխվեցին Ռուսաստան։ Հա, Ռուսաստան տեղափոխվեցին գնացքներով։ Հա, քանի որ Հայաստանում ղեկավար նշանակված Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ շատ վատ ընդունեցին շահումյանցիների։ Ասում են դուք դավաճաններ եք, հա։ Հա, պատճառը հենց այդ էր, որ վատ են ընդունել, դրա համար էլ գնացքներով։
Այդ վաղ թել Աբխազիայի ճանապարհը բաց էր Վրաստանին։ Հա։ Շամյանցները օգոստոսին, որ բոլորը հեռացան Հայաստանից, հաղստականները, այդ Աբխազիայի ճանապարհը 92 թվի օգոստոսին փակվեց։ Ու միջև այսօր փակ է այդ ճանապարհը։ Իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը դուք գրել եք գրքում, որ Շահումյանցների դելեգացիան ինքը չի ընդունել։ Հա, չի ընդունել, ոչինչ, որ Վազգեն Մանուկյանը։ Դուք գրում եք Վազգեն Մանուկյանը ասել է գնացեք Մոսկվա դիմեք, հա։ Հա, այդպես է եղել։ Բա Հայաստանից ինչ-որ աջակցություն ձեզ, ինչ-որ օգնություն չէր գալի այդ վաղ։ Աջակցությունը եղել են հիմնականում հայկական ջոկատները, ֆիդայինները, հատկապես Տիգրան մերձ ջոկատը իմ տղասել է եղել նրա ջոկատում ռադիստա շատ են։ Քանի տարեկան էր ձեր տղան, որ Տիգրան մեծում էր ինքը։ Արդեն 15 տարեկան էր։ Ինքը եղել է այդ Տիգրան մեծում ռադիստ, հա, կապավոր։ Հա, ռադիստ աշխատ է։ Մուրադ, անունը Մուրադ է, չէ՞ ձեր տղան։ Հա, Մուրադ, իմ հայրիկի անունն ենք դրել։ Հա, որպեսզի հիշում իմ հայրիկը հայրենական պատերազմում զոհվել է։ Ընկեր Հովիկ, դու քանի երեխա ունեք։ Ունեմ 5 երեխա, 4 աղջիկ և 1 տղա։ Հա, Մուրադը փաստորեն ձեր միակ տղան է, ու դուք ռիսկի դիմել եք, ու դուք հետո գրում եք, որ 93 թվին, երբ որ Գյուլիստանը ազատագրվեց, հա, 93 թվին է, չէ՞, Գյուլիստանը նորից ազատագրվել։ Շահեր Մեհրյանը, երբ որ ուղղաթիռը խփվեց, հրաման է եղել, որ Գյուլիստանը հետ տան։ Այո, այդպես է եղել, և միջև հիմա էլ այդ կասկածները մեզ մոտ չեն վերանում, թե ով, բայց գիտենք, որ ադրբեջանցիները չեն խփել։ Հա, հա, այդ ուղղաթիռը խփել են, թե ովքեր են խփել, չգիտենք։ Բայց Մեհրյանը գնում էր Երևան, որ օգնություն գա, որ ջոկատը Գյուլիստանը իրանք ազատագրել էին, գնում էր Երևան, որ խնդրի օգնություն։ Ու երբ որ ուղղաթիռը խփվեց, Երևանից հրաման է գալի, որ հանձնեք հետ Գյուլիստանը։ Բայց հետո դուք գրում եք գրքում, որ 94 թվին նորից եք ազատագրել Գյուլիստանը, այդ փաստը արդեն ես չգիտեի, ճիշտ ասած։ Ոչ թե ազատագրել ենք 94 թվին, այլ հնարավոր էր ազատագրել, այդ ժամանակ Թալիշ գյուղում էր գտնվում գեներալ Մամվել Գրիգորյանը 94 թվին, այո, հենց նրան էլ վերևից հայտնել են, որ ինչ գետը չանցնեք են կողմը։ Ինջագետը Գյուլիստանի գետն է։ Հա, Գյուլիստանի գետն է։ Շրջանի գյուղերից միայն Գյուլիստանն էր, որ գտնվում էր Ինջագետի ափին և շատ մոտ Ղարաբաղին։ Հա, դուք այդ վաղ ձեր տղայի հետ նորից կամավոր գնացել եք փաստորեն պատերազմ։ Հա, գնացել ենք ջոկատը, որը կոչվում է եղնիկների ջոկատ։ Ընկեր Հովիկ, դու փաստորեն քո տղայի հետ էլի կամավոր գնացել էր, որ Շահումյանը հետ վերցնեք, հա։ Այո, որովհետև այդ մասին շատ էին խոսում, դրա համար գնացել էինք, հետո երբ կարդ ժամանակով վերադարձանք Երևան, 94-ին, չէ՞, Մերդում ես կացել եմ, 94 թվի մարդ ամսի արդեն տղաս Երևանում չէր,
ես նորից եմ մեկնել ջոկատը, բայց հնարավորություն կար Հայաստանից շատ ջոկատներ էին եկել, հատկապես Տիգրան Մեծի ջոկատը Արմեն Արմենակյանի գլխավորությամբ, բայց Մամվել Գրիգորյանը հայտնեց, որ վերևից հրամայել են, որ գետը չանցնեք, 94 թվին հնարավոր էր գոնե ազատագրել մի քանի գյուղ, բայց վերևից թույլ չտվեցին։ Ընկեր Հովիկ, դուք ձեր գրքում գրում եք, որ դուք նամակագրական կապ եք ունեցել Գուրգեն Մահարիի հետ։ Գուրգեն Մահարու և պատմաբան Արամայիս Մնացականյանի հետ։ Ինչ էիք գրում, ինչ նամակներ էր դրանք, պահել եք այդ նամակները։ Ոչ միայն նամակները, այլ նաև իմ հարուստ գրադարանը, բոլորը մնացին գերության մեջ։ Գուրգեն Մահարու հետ ես նամակագրական կապ եմ ունեցել մեր գյումից մի քանի երիտասարդների խնդրանքով, գրել ենք և ինքը ուղարկել էր իրեն նկարը, մենք էինք խնդրել, նկարներ ուղարկել, նամակները, և հետո ես նամակագրական կապ եմ ունեցել Արամայիս Մնացականյանի հետ։ Դուք իրանց հրավիրել եք, շահումյան չեն եկել իրանք։ Չէ, արդեն խառնաշփոթ ժամանակ էր, հնարավոր չէր այցելել Շահումյան։ Ընկեր Հովիկ, դուք հետո գրել եք, որ օդվածներ եք տպել Առավոտ թերթում Հայաստանի, Երկիր թերթում, Հայ զինվոր, Մռավիղ օղանջներ, ինչի մասին եք գրել, այդ ինչ օդվածներով։ Ես հիմնականում գրել եմ մեր ջոկատի տղաների մասին, հիշում եմ, որ մի անգամ մի նյութ էի գրել Գզիրյան Շուրայի մասին, նա Վանյա էր, բայց Շուրային ասում, այդ հոդվածը երբ տարա, քարտուղարուհին չէր ուզում ընդունի, ասաց, որ հնարավոր չէ գրել, ընդունը, ասեցի Շուրան Շուրջանյան կումից հետո եղել է Ղարաբաղում որպես ջոկատի հրամանատար, և այդտեղ է զոհվել է, իսկ ձեր կարծիքով դուք ասում եք, որ եթե նա Շահումյանում է զոհվել, Շահումյանը մեր ձերքին չի, ինչու պիտի այդ նյութը տպագրենք։ Եվ կային ընկերներ, որ օգնեցին այդ նյութը տպագրվել։ Ընդհանրապես ասած, Շահումյանի հարցը երկար տարիներ ոնց որ փակ հարց էր, չէր քննարկվում, ոչ մեկ չէր գրում, չէին խոսում, ինքը ոնց որ փակ հարց լինի։ Մենակ մեր նախկին բնակիչներն են, որ աշխարհի տարբեր ծերերում գրքեր են գրում, իրանց հիշողությունները փորձում են պահեն, որ մյուս սերունդներին ինչ-որ բան գնա։ Ընկեր Հովիկ, եթե Շահումյանը ազատագրվի, Շահումյանցները հետ կգնան։ Հասկսի հարց կա, Շահումյանի շրջանում հիմա բնակվում են Քելբաջարի քրդերը, փաստաթղթերով ադրբեջանցի, բայց նրանք գիտենք, որ քրդեր են։ Եվ հիմա ոչ-ոք չի մտածում շրջանի ազատագրման մասին, բացի բնակիչներից, որ մենք երազում ենք։ Իսկ հիմա Քելբաջարի շրջանը
անվանել են Շահումյանի շրջան եւ գյուղերի անուններն դրել են մեր շրջանի գյուղերի անունները. Նոր Երկեջ, Նոր Մանաշիտ, Նոր Մանաշիտ, Նոր Գետնիցեր, հա, բայց այդտեղ Շահումյանցներն են ոնց որ ապրում, քիչ բայց ապրում են։ Հա, Շահումյանցներ, մենք գիտենք, որ շատ բնակիչներ են մնացել շրջանում, որ չեն կարողացել դուրս գալ, գուցե նրանցից ոմանք կան, որովհետև ես վերջերս հեռուստատեսությամբ լսեցի, որ Արևմտյան Հայաստանում, որտեղ Մուշն է, Սասունում, Մուշը, Սասունը, այնտեղ կան հայկական գյուղեր մնացած, բնակիչներն էլ մնում են, ճիշտ ասած, քանի որ Արևմտյան Հայաստանի մեծ մասը հիմա բնակվում են քրդերը, քրդերը ճիշտ է, մի մասը վատ են վերաբերվել հայերի հետ, թուրքերի հետ միասին, բայց ներկա պայմաններում քրդերը այնքան էլ վատ չեն տրամադրված, և նրանց մի մասը, ինչպես նախկինում, միջով հիմա էլ քրդերը, եզդիները ապրում են Հայաստանում։ Իսկ Շահումյանում ինչքան բնակություն կար վերջի տարիներին։ Հայկական բնակչությունը մոտ 17,000-ից ավելի։ Առաջի քարտուղարները միշտ հայ են եղել, չէ՞ Շահումյանում։ Միշտ էլ հայ են եղել։ Եվ շրջանը ստեղծվել է, առաջի քարտուղարը եղել է մեր գյուղից, Գալուստ Դանեզյանը, հետո նրանից հետ երկար ժամանակ առաջ քարտուղար է ընտրվել Արուստամ Արուստամովը, Մարտունու Ճարտար գյուղից, որի ժամանակ շրջանում շատ մեծ փոփոխություններ են կատարվել։ Արուստամովից հետո արդեն Պետրոսյանն էր, հա, հարություն։ Չէ, շատ մարդիկ են եղել, բայց բոլորն էլ կարճ ժամանակով, մի ժամանակ, առաջի պատերազմի ժամանակ, առաջի քարտուղարից ընտրվել Կիրվաբադում բնակվող, բայց ծնողները ներքշենից էին, Անդրանիկ Նալբանդյանը։ Սովետական միության ժամանակ դուք ինչ-որ ազգային խտրականություն նկատել եք, որ դուք հայ եք Ադրբեջանի կազմում։ Չէ, այդպիսի բան չենք նկատել, չի եղել, նույնիսկ ասացի, որ 53 թվականից հետո, երբ առաջ քարտուղար էր ընտրվել Վելի Ախունդովը, եկել էր մեր շրջանը, բայց դրանից առաջ սովետական տարիներին մեր շրջանը այցելել են Միրջաֆար Բագիրովը, այն ժամանակվա առաջ ղեկավարը։ Դու գրել եք 38 թվին, ինքը եկել է Շահումյան։ Եկել է Շահումյան, նույնիսկ մի անգամ առավոտը դուրս է եկել փողոցում շրջելու, տեսել է մի մարդ տունը կառուցում, տարել է պատի վրա փող ադրել վարպետի առաջ։ Հետո է նիմացել, որ այդ ցիլինդրով մարդը Կենտկոմի առաջի քարտուղարն է։ Հետո նշում եք, որ ժամանակ ա եղել, որ օրինակ ներքշենում օրեկան 2-3 հարսանիք ա եղել։ Եղել ա, ճիշտ ա, երաժիշները մեր մոտից էին, և մեկ-մեկ էլ հրավիրում էին դրսից, Գետաշենից, կամ Գերամբոյի շրջանում կար մի գյուղ, որը ոչ թե մեկ, այլ 2-3 հայկական գյուղեր կային, այդտեղից էին հրավիրում երաժիշտներ։ Իսկ այդ հայկական գյուղերի մեջ կապ կար, ասենք ճանապարհներ կային, թե ոնց էին գնում։
Ներքուշենից Գետաշեն ո՞նց էիք գնում։ Ներքուշենից Գետաշեն բոլոր ճանապարհը բաց է եղել։ Մինչև Մարտունաշեն, Գետաշեն, Կամո։ Բայց գնում եք Կասում Իսմայլովով եք ֆռում, հա՞։ Հա, հետագայում ճանապարհները փակվեցին։ Բայց ուղիղ ճանապարհ մեր գյուղերի մեջ չկար։ Դե շրջանի բոլոր գյուղերը իրար հետ կապված են եղել։ Հա, մենք իրար հետ կապված ենք եղել միասնական ձևով։ Իսկ Գետաշենի մասին էլ գիտեք, որ խորհրդային զորքերն են, սովետական զորքերն են գետաշենցիներին տեղահանել։ Ես հիշում եմ, որ պաշտպանության նախարար Յազովը եկել էր։ Մարտին եկել էր, հա։ Հա, գետաշենցիների հետ հանդիպման ժամանակ 90 թվին։ Հա, հեռուստատեսությամբ ցույց տվին։ Յազով ասել է, եթե ցանկանում եք, մենք ձեզ տերիտորիա կհատկացնենք Ստավրապոլի երկրամասում կամ Նովոսիբիրսկի մարզում։ Իսկ եթե չեք ուզում, մնացեք ձեր տեղը, ձեզ ոչ ոք չի նեղացնի, բայց հենց որ ինքը Կիրովաբադից ինքնաթիվով թռել է Մոսկվա, խորհրդային զորքերը արդեն գրավել են մեր շրջանը։ Բայց Ազատ Կամո գյուղերը միջև հետ ավելի շուտ էին դուրս եկել, չէ իրանք։ Այո, Ազատ Կամո գյուղերը շուտ էին դուրս եկել։ Մարտունաշեն Գետաշենը մնում էր։ Մնում էին։ Այդ շրջանը ստեղծվել էր Խանլարի շրջանը, հիմնականում հայկական գյուղերի հաշվին։ Ուղղակի գիտեք ինչն է հետաքրքիր, եթե Շահումյանի շրջանին միացել են Զեյվա, Գյուրզալար, չգիտեմ ինչ որ թուրքական գյուղեր, օրինակ խիչ էին են բախտ միացրել Գետաշենը, Մարտունաշենը, Ազատը, Կամոն, ու լիներ մի հատ անպայման պետք խառը լիներ, չէ՞, թուրքական, հայկական։ Այդպիսի խոսակցություն եղել է, պահանջներ եղել են, բայց Բաքվի իշխանությունները թույլ չեն տվել, որ Մարտունաշենը, Գետաշենը, Ազատը կամ Կամոն այդ գյուղերը միանան Շահումյանի հետ, թույլ չեն տվել։ Ընկեր Հովիտ, դուք հիմա տեղեկություն ունեք ձեր ներքշենում, մեր գյուղերում ինչ են սարքել, ովքեր են ապրում, ինչ որ նորություններ ունեք դուք։ Ճիշտ ասած, մեր տղաներից մեկը, որ Մոսկվայում է բնակվում, մի ադրբեջանցու գումար է տվել, գնացել է, նկարահանել է, բերել, այնտեղ նոր տներ են կառուցել։ Որտեղ, Ներքշենում։ Ներքշենում, Վերիշենում, Առաջնալում, նոր տներ են կառուցել և հիմնականում բնակվում են ադրբեջանցի կոչվող քրդերը, որոնք փաստաթղթերով են ադրբեջանցի, բայց հիմնականում քրդերը։ Եվ հանդիպել են մի ադրբեջանցու, որ ասեց Շահումյանը, որ գնավել են ադրբեջանցիները, ես էլ եմ գնացել են դեր, մի տուն եմ վերցրել, մի երկու ամիս մնացի, չկարողացա այդ բնակչության հետ հաշտվել, հեռացա։ Ես նրան ասեցի, որ դուք երևի չգիտեք, նրանք ադրբեջանցի չենք, նրանք քրդեր են, և դուք երբեք չեք կարող նրանց հետ լեզ ու գտնել, որովհետև նրանք ծննդյան նորից միջև հիմա են, նրանք քրդեր են։ Հետաքրքիր է, օրինակ, եթե իրանց հիմիկվա դեսպան է Բուլբուլ օղլին, ինքն էլ ադրբեջանցի է, թե։
Polat Bülbüloğlu'nun takımı Petya Selvoğlu kıldı. Şu şey için. Natişka Kanazganlı Mamedov'u. Ha. İntima Despana Moskva. Ha. Nunes Enderes Mihat Şad Ye Mi Encamanak Soyutakan Mi Yekişkan Koçumel Han Şuşinski Yepol Kanasını Hink Hazarlar Kanasını Hink Tıvakanın Sovyetakan zor kerit, mekani zoramaz gıtnumu ilanum, men altistlere gülüme nade hamektan. Ye, Azerbaycançileri hıntıdan ko, han şuşun skinlele ne olaykum. Nazanset. Ye, gülüme nade hamerket o, ilan-ı şahı veza pehlevi. Han şuşun skun asma Çişte hames, bas yerkelum hames. Ha, inçi hamalası, bunu bete işkan el bol. Asen kurda yerel, Azerbaycan çiyen gireyel, apelinde dağın alan kum. Bas meke, hosak tünit, haska çoğumme. Hayt martı inçi. Kani bol asetçi bol, Denikini biraz gırkı, biraz da bu Azerbaycan'ın Havnaşpot yergili. Azerbaycan için ne de etmesin koçuvel Hazayna Yeresin Ves Tvakani Tseto. Ha, yepo sahmana duru tuna yere Yeresin Ves Tvi. Kastitutça Tseto Stipo Vakan Kalko Hamana Bolonin Gürele Azerbaycan için pastatıktır o. Դուք նաև այդ 37 թվի ռեպրեսիաների մասին եք գրել, որ ինչքան հայեր, որոնք որ ծառայել էին ցարական բանակում, եղել են կապ են ունեցել դաշնակության հետ, ունեցել են ցարական մեդալներ եւ այլն, դրանք բոլորը ոնց որ հետապնդվել են, ուղարկել են իրանց Սիբիր եւ այլն։ Զինիկինի մասին որ գրում եք, ինքը Զինիկինը եկել է Շահումյանով անցել է գնացել է Պարսկաստան, չէ՞։ Այո։ Այդ գյուղերում ինքը որտեղ որ ում տանը որ մնացել է, դրանց բոլորին ձերբակալել, հետո աքսորել են, չէ՞։ Հա, այդպես է եղել։ Ով իրան իր զորքին օգնել է ինչ որ բանով, դրանց բոլորին աքսորել են 37 թվին։ Դրա մասին էլ է գրել ձեր գրքում։ Ինչ կասեք, ընկեր Հովիկ, Շահումյանի հարցը ի՞նչ է լինելու վերջը։ Փակված է այդ հարցը։ Ve kanibol Kelvacani Şovcana Şahangani Şovcanen anmanın atın darnume kartiste hartı park var. Cişte Azerbaycancileri bahancımı bol et yot Şovcanı asıl Kelvacan Laçin, Kubatlı, Zangelan, Cabrail Heto Ama mimarsı Fizulu, mimarsı Nırank Bahancumen Veladasının İz hayırlar Aydalarımın bu Orenko var çövcanları Yep Karabağ'a davranıkta var Mars Petke Lineyin Karabağ'ı kazmı İnçüçen yerin O ve Miravol yerin Cişle Miravolları himat çıkan Yep Et çövcan Pohanakman harç Çi linelu. Nunes ele ges lısırtı me nişanavu matkantis meke pan astvatsatuz Petrosyana. Haytanadet vol ait masin hosakçutun zinel çi kalu. Voç mi pohanakom voç mi viladat. Bait yete hoska gınume ait masin Մենք այդ ավելի շուտ մենք պահանջներ ունենք Ադրբեջանից։ Քանի որ հա Շահումյանի Շովջանը եւ գյուղերի մեծ մասը որ մնացել է Խանլարի Շովջանի մեջ, այդ բոլորը
այդ հարցը մնում է, մենք պահանջում ենք, իրենք պահանջ չունեն, մենք ազատագրել ենք այն տերիտորիաները, որտեղ հիմնականում բնակվելիս են եղել հայերը, բացի Քելբաջալից, Քելբաջալում են շատ բնակչությունը քրդեր եղել. Բայց խորհրդային տարիներին ոչ ոք նրանց չի նեղացրել, հանգիստ կերպով ապրել են իրենց համար, միայն մի տարբերություն, որ սովետական տարիներին Ադրբեջանը կարողացավ լրիվ հայաթափանել Շուշի քաղաք, որը հայկական կուլտուրայի կենտրոնն է եղել. Գիտենք, որ Մուրացանը, Լեյոն և շատ ուրիշներ բոլորներ ծագումով Շուշից են։ Կարծեմ Շուշում 52 հայկական թերթ ա տպվել դարի սկզբում։ Հա, շատ թե, հա, Շուշում հայկական շատ թերթեր են տպագրվել, գրքեր են տպագրվել, և այդ բոլորը հետագայում խորհրդային տարիներին ադրբեջանցիները կարողացան բոլորը վերացնել, և քաղաքը արդեն լրիվ դարել էր ադրբեջանական, բայց բնակիչները չէին ժխտում, որ իրենք ադրբեջանցի չեն, քրդեր են։ Ընկեր Հովիկ, 2016 թվին, այդ ապրիլին, երբ որ պատերազմը սկսվեց, այո, Օսինգոր, ուրեմն Եղնիկների ջոկատ, Մարտակերտի հյուսիս, այդ Թալիշի կողմ, ամբողջ աշխարհի տարբեր ծերերից, Հայաստանից, Ռուսաստանից, շատ-շատ հայեր գնացել էին ընդեղ, իրանք սպասում էին, իրանք թվում էր, թե պետք է հրամանել դեպի Շահումյան մտնեն։ Իմ տղասել է եղել այդ ժամանակ այդտեղ, Թալիշում, 2016 թվին։ Այո, բայց ասեցի, որ դեր Մանվել Գրիգորյանի ժամանակ, որը գտնում էր Թալիշում, 2016-ին էլ է ինքը ընդեղ եղել։ Չէ, նրանից առաջ։ Այդ 94 թվին է ասում։ Հա, նրան ասել էին, որ այդ մասի մոված եք, ինչ գետը չանցնեք են կողմը։ Բայց պատմականորեն քուրի այս հարավային մասը ամբողջը դրանք հայկական շրջաններ են եղել, միշտ։ Հայկական շրջաններ են եղել, և քուրի մի մասում է Շամախի շրջան, Կուտկաշենի շրջան, Վարդաշենի շրջան, Զակաթալա, այդտեղ շատ հայեր են եղել ապրելիս։ Դե արդեն անունները ասում ա, Կուտկաշեն, Վարդաշեն, լրիվ հայկական անուններ։ Երևի գիտեք, որ բանաստեղ Ալեքսանդր Ծատուրյանը եղել է Զակաթալայից։ Լավ, ընկեր Հովիկ, շատ մերսի, ես ձեր գիրքը ճիշտ ասաց, ինքը մեծ գիրք էր, բայց ասում եմ, այնքան ինքը հետաքրքիր էր, որ երկու օրվա մեջ ես այդ լրիվ կարդացի, շատ հետաքրքիր հասկացա դա։ Ընկեր Հովիկ, դու ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել, որ այտենց մեծ գործ եք արել, իսկականից շատ շնորհակալ եմ ձեզ, որ այդքան դուք այդ տվյալները մոռացությունից փրկել եք, այդ տարիքում դուք կարողացել եք այդ բոլորը հավաքագրեք, ես գիտեմ դա ինչ դժվար ա եղել, բայց դուք այդ ամեն ինչի իրականացրել եք, ուզում եմ ձեզ շնորհակալություն ասեմ, որ դուք այդքան տարի Շահումյանում կրթել եք մեր երեխաներին, մեր հայ մանուկներին, դպրոցականներին, ինձ թվում ա դուք եղել եք աշխարհագրության դասատու ու բոլորը ձեզ կհիշեն, հիշում են ու հիշելու են, իսկ այս գրքով դուք ընդհանրապես ոնց որ այդ ներքիշենի պատմությունը անմահացրել եք, ձեզ շատ մեծ շնորհակալություն։ Սրհով շնորհակալություն, որ Երևան եք անի այդ քամը։ Լավ է, շատ զգացված ենք ձեզ
ձերուցից։ Շատ մերսի։ Մենք ենք շնորհակալ, որ այդ հարցը դուք Երևան հանեցիք ու բարձրացրեցիք։ Մինչև հիմա մոռացության տրված էր ինչ որ մի կետում։ Դե մերսի, լավ եղեք, ընկեր հովիկ։ Այս մեր առաջի հանդիպումն է, բայց վերջինը չի։ Եղա, զգացված ենք։ Լավ եղեք, ստեսություն։ Հաջողություն ձեզ։